Սիրելի հայրենակիցներ, Եվրատեսիլ 2014-ի շրջանակներում մենք սկսում ենք մեր համերգային շրջագայությունը։ Ձեզ սպասում է աննախադեպ հումորային երաժշտական ծրագիր Վիտամին Ակումբի եւ իհարկե Արամ Մեմբետրի մասնակցությամբ։ Համբուրգ, ապրիլի 12, Ստրասբուրգ, ապրիլի 17, Ամստերդամ, ապրիլի 18, Փարիզ, ապրիլի 19, Մարսել, ապրիլի 20, Բրյուսել, ապրիլի 21։ Միասին աջակցենք Եվրատեսիլին մեր մասնակցին։ Հայաստան! Հայաստան! Ուրեմն հաջորդ համարը պատկերացրեք, ամուսինը երկար ժամանակ եղել է գործողման մեջ, կնոջը երկար շատ ժամանակ չի տեսել, հասկանում եք, եկել է տուն, բայց հենց այդ օրը իրենց տուն գալիս է գյուղի բարեկամներից մեկը, ամուսնու բարեկամներից մեկը, գնացինք։ Երեխեք ջան, Սուրենչիկ ջան։ Հա, քերջին։ Լավ, զրուցեցին կարոտս է առա։ Հա։ Գնանք քնենք, դուք քնեք։ Բարգիշեր։ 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 Անուս երազներ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Գանք, քնենք։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Գիշեր բարի։ Բարի գիշեր։ Բարի գիշեր, քերի ջան։ Բարի գիշեր, քերի ջան։ Գնա, գնա հանգստացի։ Հա, ներ։ Ցավը տանեմ։ Զալում տեղերը պատրաստ դնեմ, քերի։ Հանգիստ գիշեր քեզ, ցավը տանեմ, քերի ջան։ Ինձ հանգիստ գիշեր, ձեզ անհանգիստ։ Բարի գիշեր, լավ, լավ, կատակնկոմ։ Քերջան, հումորը մարդ է, էլի։ Բարի գիշեր, քերջ։ Բարի գիշեր։ Մի քիչ է մնաց Լուիս բարի արդեն, քերջան։ Չէ, չէ, գնում եմ, գնում եմ։ Մենք, ես գիտեմ, ես էլ եմ ջահել եղել, ես էլ եմ իմ գյուղացի բարեկամներին ծրել։ Չեքերի ջանի չես խոսում։ Կատակեմ, կատակեմ, բարի գիշեր։ Բարի գիշեր, քերի ջան, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ցավը տանեմ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Հայ, բարի քերի ջան։ Բարի գիշեր։ Adios. Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Անուս երազներ։ Մի ուրիշ ձևի։ Ձեզ էլ բարի գիշեր, քերի ջան։ Անմորած գիշեր։ Բարի գիշեր, գնաց ես։ Բարի գիշեր։ Գնա, քեր, գնա։ Գնա, քնի, ցավը տանեմ։ Ոյ, գնաց։ Գնաց, օրս։ Այ, լավ կյանք, ոչ մի օրա դիմանանք։ Ոնց ես։ Հա։ Բայց չես կարդ ինձ։ Շատ։ Հա, բա կարող եմ մի հատ, երկու հատ։ Ամենակիչը։ Դե հա, ինձը որ էսել եմ ուզում։ Հա։ Բայց կարող է քերին լսի։ Չէ, չէ, չի լսի, գիտես ոնց է քնում։ Հա, բայց լսի, որ լսի հայտարակը լինեն, կարող է լսի։ Չի լսի, վա։ Բայց ինձ եմ կասկածում կարող է լսի։ Հաստատ չի լսի։ Բա որ լսի։ Վայ, դե չեմ լսում, սկսեք իա։ Քերջան։ Էս ի՞նչ ես անում, այ քերջան, էս ականջես դնում քերի, էս ի՞նչ ես անում։ Ոչ, ոման, ոյաման, Մարիկ ջան, դες բան չկա, չէ։ Ես գնում եմ ջուր խմեմ։ Հա, գնա քեր, գնա։ Գնամ, բարի գիշեր։ Հա, ցավը տանեմ, գնա։ Գնաց, չէ՞։ Լավ, գնաց, կյանքս։ Խմեցի։ Խմեցի։ Օքեյ, օքեյ։ Խմեցի ձեր երկաթից աղբրի ջուրը։
Լավ, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ես եկ նամ լողանամ։ Հա, հա, լողացի։ Բարի գիշեր։ Գնամ լողանամ։ Դավայ, լավ, քեր, դավայ, ցավը տամ, լողացի։ Լավ, բարի գիշեր։ Բայ արդեն հավես չունեմ, հա, քերի, ես ինչ արես, տրամադրված է, հավեսս կորավ լրի։ Լավ, կյանք դե իմը։ Բայ լավ էլ է, ճշտով հավես չունեմ, հավեսս փոխ։ Դե, էլը ուտի, բարի լավ։ Այդի լավ։ Լավ, այդի։ Դե, ես ինչ վիճակ ունեմ։ Ուտի, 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 Ես ի՞նչ գոմիկի խալատ ես հագնում արա։ Էդ իմ խալատն է, քերի։ Այես քո այդ է։ Քեր ջան, ախր ինչ ես ուզում։ Ամոթը ասես բաներ մի արա, կա։ Էդ ձեր բաղնիկում էդի չկատարվում։ Ի՞նչ է կատարվում։ Նորմալ սապոն չունեք, էլ մի հատ փուճուր սապոն քթե գլուխս քերի արում բերի, էդի չա։ Էդ իմ կրունկի քարն է եղե, քերի։ Ամեն դեպքում էդ լավ սապոն չի։ Հա։ Ու շատ քիչ է փրփրում։ Մեկ էլ, այդ սոկերը տարեք դրեք ճուլան, բաղնիկին դրա տեղը չի։ Ինչ սոկ։ Ինչ սոկ, քեր։ Հազար այդ սոկ ունեք, ես իմ կոկոսի սոկ կա, սոկ պրոցիվ բերխցի։ Էդի տարեք դրեք ճուլան, սոկ չի, քեր ջան։ Էդի вообще սոկ չի, դրա համը դու փորձել ես։ Այս սոկը քերին ձեզի կուղարկի, այ դրանով լողացեք։ Լավ, եղավ, եղավ։ Լավ, լավ, քեր։ Բարի գիշեր, բարի գիշեր։ Հանգիստ քնեք։ Բարի գիշեր։ Ուժը իմ հավեսն է փախավ այն դուրը։ Սկական է։ Նրես ինչ արեց։ Լավ, մի արա, լի։ Լավ, իմ ես էլ ուժը չէ։ Ոայ կյանքս, լավ, դին լավ։ Որը իմ ես զանգում ա նային։ Իմ ես զանգում ա։ Ուֆ։ Հա, քեր։ Ալո, Սուրենցիկ։ Հա, քերի։ Կորերեմ։ Ինչ ա եղե։ Կորերեմ։ Կորերես։ Կո։ Կորելեմ մորոր վերեմ։ Որդես կո մորոր վեր։ Զուխարան է յուզում։ Տնից դուս եկա որ գնամ զուխարան։ Ոչ զուխարանի տեղը գտա, ոչ է հետ ճամփեն եմ գտնում։ Քեր ջան, ախր մեր զուքարանը դուսը չի, տան մեջ է։ Զուքարանը տան մեջ ով է փորում, այ փնթի։ Արի, ես ոչ հետ գամ քո հետ խոսամ։ Քեր, արի, արի, տենամ ինչ ես ասում։ Ոս կա մորոր վերը։ Չելը ճշտով մորոր վերես։ Ճա ճշտով։ Ինչ ա կողքը, դլասը տենամ ուր ես։ Կողքերս 4 պատ ա։ Հա։ Պատերից մեկի վրա կալկուլյատոր։ Կալկուլյատոր։ Հա, լավ, էդի լիֆտն է։ 7 գումարի կգաս տուն։ Ой, արա, գժվստում այս մարդը ուժը ջան։ Արի, տան մեջ ով է զուքարան փորում, այ փնթի։ Դե քեր ջան, հիմա տենց ամ բադա։ Այսի օջախար աղջիկ, աղջիկ էս վերում, արա, տան մեջ զուքարան ով է փորում, արա։ Դե հիմա այդ է մոդեն։ Արա, ճանչի մոդեն որն է, արա, չեմ հասկանում, արա։ Լավ, քեր։ Լավ, որտե՞ս փորը, ասա գոնե տրակը մեկը։ Հես այս դուռնա, մտի տես, ինչ սիրուն փորածա։ Ստիա։ Հա, հա, հետ այդ դուռնա։ Բարի քշի։ Բարի քշի։ Բարի քշի, ցավը տանեմ։ Գոնե հիմա հաստատ գնաց։ Հա, այս հաստատ երկր չի գա։ Հավատը չի գալ, ուրեմն։ Ես էլ ուժը, բայց sense smart, այս չի սпасում։ Դե արի մոտ։ Այս աթորը քեք դրեց ակի վրա։ Թորը դրեց ակի վրա։ Էս ի՞նչ ես անում, քեր։ Արա խանգարեմ, արա։ Արա, փո, արա, հարմար չի արա, ոնց ուզում ես ասում։ Ֆրիես փոքի տուալետը։ Էս ի՞նչ ես անում, քերի է։ Չհասկացա։ Ե։ Ե, լե տոնը չբարձրացած քերու վրա, արա։ Ես ի՞նչ ես իմ հետ խոսում, արա։ Դու իրավունք չունես իմ հետ ես խոսես, արա։ Հենց փոքր ժամանակ արա, երբ որ քո մաման մահանում էր, ինձի ասում էր, որ քեզ վերաբերվեմ որպես իմ սեփական տղա։ Որը իմ մերը ողջ առողջ։ Ինչ է եղի մորը։ Արա, ես գիտեմ, ես խորիմաստը հնչում պրոստը։ Որը
Որպես իմ տղա որ վերաբերվեմ։ Գնա, քեր, ճշտով գնա ուժը։ Գնա էլի արդեն։ Գնա, գնա քնի, ցավը տանեմ, գնա պարկին դե հանգիստ կոմար։ Մի էլ հանվի քնի պրոստը։ Գնա, պրոստը։ Մի էլ քնի գնա պրոստը։ Շալավ, բարի գիշեր։ Բարի գիշեր, բարի գիշեր։ Աշխուժ բաներ արեք։ Արա դելա։ Փրզը։ Որը սես մարդ կլները զզվսեց իսկականից, արա, սես ոս կլները գժվսնում արդեն։ Արա, հարամ արես նատուրին։ Համա բարից եմ կայցակը, կայցակը, վայ բաբաջ եմ վախում եմ կայցակը, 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 վայ կայցակը, վայ մայրիկ եմ վախում եմ, վայ մայրիկ եմ վախում եմ, վայ մայրիկ եմ տես մարդու դուրելի, վայ մայրիկ եմ, վայ կայցակը, կայցակը, Քերի, ի՞նչ ես անում, հետ տեղերից ես ես։ Ես վախում եմ կայցակից, Սուրենջի։ Քերի, ի՞նչ ես, ո՞նց վախում եմ կայցակից, դու երեխա ես։ Ես երեխա վախտոնից է վախում եմ, Սուրենջի։ Այ քեր, հելո, դու երեխա ես, Սուրեն։ Դու ես կհասկանաս այն ժամանակ, երբ որ երեխա կունենաս։ Թողում ես որ ունենանք։ Հետ քեր, էլ գնա։ Կայցակը, կայցակը։ Բավար գյուղում կայցակալնում, ի՞նչ ես անում։ Գյուղում որ կայցակալնում, հելում եմ որ Վասիլով կամ մտեմ ձեր տեղերը, բայց լուսանում այլի քայլելով հետ եմ գնում, հեռու են։ Որովհետև ես մարդ։ Այ կայցակը, այ մայրիկ ջան, վախում եմ, վախում եմ։ Քերի ջան, այդտեղից դուրս արի, թե չէ ավելի շատ կվախենաս։ Ճիշտ է։ Գնա էլի քեր, նեղված քա, չենք տեղավորվում։ Գնա քեր։ Տեղավորվում ենք, լավ։ Ջե գնա։ Լավ, ի՞նչ անում, որ այդ գժվստում եմ մի դեպք։ Հայ մարդ գնա դիվանին քնի։ Քեր, լավ, պրոստը քնի, արի քնենք, ձեր չկա ուժը։ Պրոստը կարաս քնես։ Հաստատ կարամ քնեմ, որովհետև դի քնի մարդուր։ Ուժերը տեղը ավակի, որ միսօրը արավոտ կարնա էլի իր գործերը բնի, եթե չքնես միսօրը դես ինչ ալնում վիճակը։ Արի մտի քոնը, քոնը դես ոնց է, քոնը մարդու համար ամենակարևոր բանն է։ Կատմածունը դիմիկում, քոնը եթե չեղավ, ոչ մի բանն չի կարա քեզ օգնի, որովհետև քեզ ամենաշատ ուշտվող բանը, ուրեմն երբ որ քնում է մարդ, իր ոսկորների այդ բաները կատարվում։ Լավ է։ Ինչ ես անում, քիչ ես քնում։ Քնում եմ, քնում եմ, քնում եմ։ Քնի քերը։ Ինչնա, ինչ քիչ ես քնում։ Ինչ նախանգարում։ Չէ, չէ, չէ։ Քնում եմ, բարի գիշեր, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ոչխարներին հաշվի կքնես, քեր։ Ոչխարներին հաշվի։ Հա, հա, հաստատ։ 1 Հետո մնացածը կովեն։ Քեր, մի հատ որ խնդրենք, եթե ժուր բերես։ Կգնաս մի հատ ջուր բերես, քեր։ Ասում են, չէ՞, ջուրը փոքրինն է, քեզ խնդրում գնա բեր ջուր ինձ։ Գնամ բերեմ, բայց այս ընթացքում հաստատ չես հասցնի։ Չնայած կարող է հասցնես, բան չունեմ ասելու, բայց եթե հասցնես, ուրեմն քո բախտը չի բերե։ Քերի ջան, դա քեզ Ռամսերիդ մեջ պայ, հա՞։ Ай кайцага майчан, май майчан, кайцага, кайцага, кайцага. Я ще бацам, ще бацам, ще бацам. Ой, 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 кайцага. Ой, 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 скоро за помой. Ой. Ой, май майчан, кайцага, вай. Инча. Эсов керен. Ай кайцага, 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 кайцага. Ай кайцага. Кайцага. Баигу, нара, вонтин кара. Эсов керен. Эсов керен. Тен кеги жоговор теса, вахум эн кайцакиц. Ой, ай, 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 Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն մեր հյուրերին, վիտամինակումներ, Շանթի եթերում։